կամ կարճաժամկետ ծրագրին մասնակցելու հնարավորություն կստանան։ Սա վերաբերվում է արտերկրում առաջնակարգ իսկապես լավագույն համալսարաններից մեկում, ելի նշեմ, որ մեր գործընկեր վիզա կազմակերպության նաև աջակցությամբ այս 10 ուսանողները հնարավորություն կստանան որոշակի կրթական ծրագրի մասնակցելու։ Եվ երրորդ մրցանակը դա այն նախագծերը, որոնք ուսանողները կներկայացնեն եւ որոնք միտված կլինեն կոնկրետ մեր իրականությունում առկա որոշակի խնդիրների լուծման, մենք կընտրենք 3 լավագույն նախագծերը եւ այդ 3 լավագույն նախագծերը ընդհանուր 10 միլիոն դրամ բյուջեով մենք կֆինանսավորենք։ Այս մրցանակներին հասնելու համար կան որոշակի ճանապարհ, որը պետք է անցնել եւ որի արդյունքում հնարավոր կլինի մրցանակը ստանալ, դրանք ըստ էության 3 հիմնական ճանապարհներ են։ Առաջինը դա կրթության յուրաքանչյուր գումում ուսանողը պետք է ապահովի մոգի որոշակի մակարդակ, դա տվյալ գուհի համար սահմանված մաքսիմումի 65%-ն է կազմում այդ շեմը։ Երկրորդը, մենք կազմակերպելու ենք տեստեր եւ այդ տեստերի արդյունքում առավել բարձր միավորներ ստացած ուսանողներն են մրցույթին արդյունքում հաղթող ճանաչվելու, եւ նաեւ երրորդը մեր կողմից կազմված անկախ ժյուրիի կողմից ներկայացված նախագծերն են գնահատվելու, եւ արդյունքում ամեն մի մրցանակի համար այս 3 չափանիշներից որոշներն են մասնակցում, մասնավորապես օրինակ կրթաթոշակների պարագայում մոգն ենք հիմքընդունելու եւ տեստերի արդյունքները։ Իսկ նախագծերի իսկ արդեն դրսում ուսանողական կրթական ծրագրերին մասնակցելու պարագայում մենք հիմք ենք ընդունելու տեստերի արդյունքները եւ նախագծերի գնահատականը։ Այսինքն, եթե ամփոփենք, ստացվում է, որ ուսանողների համար սա լավ հնարավորություն է, որպեսզի մասնակցեն տեստերին, նաև ներկայացնեն իրենց նախագիծը որոշակի խնդիր լուծելու ուղղությամբ եւ արդյունքում փորձեն եւ կրթաթուշակ ստանալ, որի մանրամասները նշեցի, ընդ որում կրթաթուշակները վճարվելու են Visa Student Card-ի միջոցով։ Դա մենք հատուկ ստեղծել ենք այդ քարտատեսակը, որպեսզի փորձենք բավարարել հենց ուսանողների մասնավոր կարիքները, եւ նաեւ, ինչպես արդեն նշեցի, դրսում հնարավորություն կստանան կրթական ծրագրերի մասնակցելու, եւ նաեւ իրենց նախագիծը ֆինանսավորվի, եւ հուսով ենք, որ այդ նախագծերի ֆինանսավորմամբ կոնկրետ խնդիրներ նաև կհաջողվի լուծել։